Ադրբեջանի նորանշանակարգ գործնախարարը պաշտոնական այցով Մոսկվայ է մեկնել, Ռուսաստանի պաշտոնակցի հետ հանդիպումից հետո լրագրողների հարցերին են պատասխանել, ի թիվս այլ հարցերի նաև Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության թեման է քննարկվել, Ռուսաստանի արտգործնախարարը նշել է եւ ընդգծել, Մոսկվայի մտեցումներն ամփոփեն անկայունություն հրահրելը անթույլատրելի է։ Наш общий настрой, как я понял, на продолжение процесса урегулирования. Որքան հասկանում եմ, ընդհանուր մոտեցումն այն է, որ հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացը պետք է շարունակվի, սակայն նաև համապատասխան միջավայր պետք է ապահովի կայուն բանակցություններ վարելու համար, ընդ որում ոչ թե բանակցություններ բանակցությունների համար, այլ ուղղված կոնկրետ արդյունքի հակամարտության կարգավորմանը։ Ռուսաստանն էլ իր կողմից, որպես Մինսկի խմբի համանախագահ երկրներից մեկը, ամեն ինչ կանի նման պայմանների ստեղծման համար։ Նորություններ չկան նաև Ադրբեջանից, արտգործնախարարը փոխվել է Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացում պաշտոնական Բաքվի դիրքորոշումը, որ Մոսկվա կատարած այս ընթացքում Ջեյհուն Բայրամովը կրկնել է վաղուց հայտնի ձևակերպումները Ադրբեջանի այսպես ասած գրավյալ տարածքների փախստականների վատ վիճակի միջազգային հանրության անտարբերության թեմաներով, խաղաղ կարգավորմանն էլ կողմնակից են միայն մեկ պայմանով։ Считаем, что мирное урегулирование конфликта может быть основано на освобождении азербайджанских территорий от оккупации. Մենք գտնում ենք, որ խաղաղ կարգավորումը հնարավոր է միայն Ադրբեջանի հողերի ազատագրման եւ փախստականների վերադարձի պայմանով։ Ոչ ավել, ոչ պակաս, Մոսկվայում Ադրբեջանի արտգործնախարարի հայտարարությունների մեջ նորությունը թերևս այն էր, որ առաջիկայում նախատեսվում է իր եւ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարի հանդիպումը։ Սերգեյ Լավրովն էլ անոնսավորեց առաջիկայում միջնորդների այցը տարածաշրջան։ Այսօրի դեպ Սերգեյ Լավրովը հեռախոսազրույց է ունեցել հայաստանյան պաշտոնակցի հետ, Զոհրաբ Մնացականյանը եւ Սերգեյ Լավրովը քննարկել են հուլիսյան մարտերից հետո տարածաշրջանային զարգացումները եւ այս համատեքստում խաղաղ գործընթացի շուրջ ստեղծված իրավիճակը։ Նախարար Մնացականյանն ընդգծել է տարածաշրջանային խաղաղության, կայունության եւ անվտանգության պահպանման ուղված հայ-ռուսական համագործակցության կարեւորությունը։ Նորեր Հովսեփյան, օր